արդեն անցել է որոշակի ժամանակ, որ այդ Եվրամիության անդամակցության մասին այդ օրենքի նախագիծը ընդունվել է։ Ի՞նչ է անում Հայաստանը այդ ուղղությամբ հիմա անդամակցության։ Օրենքը ընդունվել, այդ փուլում, այս փուլում ենք հիմա, այսինքն օրենքի Նկատի ունեմ ընդունումից հետո օրենքի ընդունումից հետո գործնական քայլերը այդ ուղղությամբ որոնք են։ Օրինակ Եվրամիության հետ վարչապետը կապերի զարգացման նկատի ունեմ։ Չէ, անդամակցության։ Անդամակցության այդ օրենքը ընդունվեց, դրանից հետո զարգացումներ դեռևս չեն։ Հա, վարչապետը ասում էր, որ պետք է ճանապարհային քարտեզ մշակվի եվրոպական կողմի հետ, որպեսզի հասկանանք ինչ քայլերով ենք առաջ գնալու։ Այս օրենքի համատեքստում էր ասում։ Հիմա այդ ճանապարհային քարտեզը կա արդեն։ Ես տեղյակ չեմ ճիշտն ասած, որովհետև ուրիշ փոխնախարար է համակարգում, կարող եք հարցում ուղարկել, պատասխանել։ Պարոն փոխնախարար, խաղաղության պայմանագրի մասին շատ խոսվեց, Նիկոլ Փաշինյանը քանիցս հենց երբ որ համաձայնությունը եղավ, հա, փոխադարձ կետերը համաձայնեցին, մի քանի անգամ այսպես անոնսեց, որ մենք պատրաստ ենք ստորագրել, ամեն անգամ նիստին հայտարարում էր ու դրանից հետո կանգնեցվեց։ Ինչ որ պրոցեսը դանդաղել է, թե կանգնել ընդհանրապես տեղաշարժ կա այս հարցում, թե ոչ։ Նրանք նորից կասեք, այսինքն Խաղաղության պայմանագրի մասով Հա, համաձայնեցվել է։ Համաձայնեցվելուց հետո, ասում եմ, Փաշինյանը մի քանի անգամ հայտարարեց, որ մենք պատրաստ ենք ստորագրել։ Ադրբեջանից որևէ արձագանք եղավ, թե չի եղել առհասարակ, եւ ինչու չկա դուք Պատրաստակամության մասին չի եղել, չէ։ Իսկ ի՞նչն է խանգարում ձեր գնահատմամբ, ի՞նչն է խոչընդոտում, որ Ադրբեջանը եւս պատրաստակամ Տարբեր գործոններ կարող են լինել, բայց այս փուլում մենք իրենցից արձագանք չունենք։ Կարող ենք ենթադրել, որ Ադրբեջանը ամեն դեպքում ռազմական էսկալացիայի մտադրություն ունի, հաշվի առնելով նաև վերջին ամիսների պարբերական կրակոցները նրանց կողմից։ Դրան գնահատական դժվար է տալ, այսինքն ենթադրել ամեն ինչ կարելի է, ասում եք կարելի է ենթադրել, ենթադրել։ Այս պահին մենք այդպիսի ազդակներ չունենք։ Իսկ կրակոցները այդպիսի ազդակներ չեն, էսկալացիայի հիմքը նախապատրաստելու անընդհատ իր կողմից, նաև իրենց կողմից ճիշտ կլինի պաշտպանության նախարարությանը հարցնել։ Դիվանագիտական առումով, չգիտեմ, վերջին շփումները։ Մենք տեսանք, որ օդում կրակոցներ են եղել։ Երեկ արդեն նաև թիրախային են եղել։ Տներ են վնասվել։ Պաշտպանության նախարարությանը հարցրեք, ինչ գնահատական կտան։ Հայաստանի կողմից դրանց հստակ արձագանք լինելու է կամ կոշտ արձագանք, որովհետև Ադրբեջանը մեզ կոշտ է միշտ արձագանքում, նաև սադրում է, մեր չարացն է մեր վրա բարդում, իսկ մենք շատ մեղմ իրենց արածների վերաբերյալ։ Մենք շարունակում ենք խաղաղության օրակարգին հավատարիմ լինել եւ շարժվել այդ ուղղությամբ։ Ադրբեջանը պահանջներ է ներկայացնում, այս պահանջների հետ կապված Հայաստանը ունի հստակ դիրքորոշում, որը երբևէ չի կարող քննարկվել, մասնավորապես միջանցքի հետ կապված, ադրբեջանցիների վերադարձ եւ այլն։ Չհասկացա, այսինքն Հավելյալ պահանջներ են զուգահեռ։ Դրան այդ բոլոր հարցերին կոնկրետ պատասխաններ են տրվել։ Ես հիմա չեմ պատասխանում, նորից նույն բանը մի քանի անգամ։ Որոշմանն է մնում եւ ոչինչ չի փոխվել։ Իհարկե։ Այսինքն բացառում եք միջանցքի տրամադրումը։ Իհարկե, քանի անգամ ասել ենք, այսինքն նորից նույն բանը հարցնելու ինչ իմաստ։ Իսկ ճանապարհ զարմանում, որովհետեւ այս իշխանությունը նաեւ ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ, բայց տեսանք ինչ եղավ։ Հիմա ձեր զարմանքը մեր մոտ հարցեր է առաջացնում, որովհետեւ մենք տեսել ենք ինչ են հայտարարել։ Ես նկատի ունեմ, որ դիրքորոշում հայտնվել է դրա հետ կապված անընդհատ։ Եվ դա փոփոխման ենթակա։ Ոչ։ Իսկ որ փոխվի, որովհետեւ գործընկերս ճիշտ նկատեց, մենք շատ ենք տեսել փոփոխություններ կառավարության, նաև մի վայրկյան շորության կառավարության կողմից։ Չկա դրա հետ կապված։ Իսկ կարող է լինել հետո, որովհետեւ այս պահին չկա։ Այս պահին միջանցք չենք տալու, իսկ կարող է վաղը մյուս օրը անընդհատ ենթադրություններից եք հարցնում, այսինքն մենք հիմնվում ենք նախորդ ցավալի փորձի հիման վրա, նախորդ տարիներից։ Այդպիսի բան չկա, այս փաստերից։ Այս պահին միջանցք չենք տալիս։ Երևանը պարզեցված ընթացակարգերով երբ նշվում է, այստեղ այսպես տարակարծություններ է առաջանում, ասում են սա հենց Ադրբեջանի ասածն է, որ անարգել պետք է իրենք այդպես երթևեկեն։ Ինչ կասեք այս առումով պարզեցված ընթացակարգով։ Դրա վերաբերյալ դիրքորոշումներ եղել են, նորից կրկնեմ, հստակ ասվել է մեր դիրքորոշումը ապաշրջափակման վերաբերյալ։ Պարոն Սաֆարյան, վարչապետի աշխատակազմից մեզ փոխանցել են, որ Ադրբեջանը տեղեկություններ է փոխանցել կրակոցների վերաբերյալ, նույնն էլ Հայաստանն է արել։ Հետաքրքիր է, Ադրբեջանը այսպես կոչված հայկական կողմի կրակոցների վերաբերյալ է տեղեկությունը փոխանցել, թե իր իսկ կողմի կրակոցների վերաբերյալ։ Ես չունեմ դրա վերաբերյալ մանրամասներ այս պահին։ Պարոն փոխնախարար, խաղաղության պայմանագրի ստորագրման համար ըստ էության երկու պահանջից է խոսում Բաքուն, Մինսկի խմբի լուծարում եւ սահմանադրության փոփոխություն։ Մի կարճ բան։ Հնարավոր է Մինսկի խմբի լուծարման շուրջ, օրինակ, պայմանավորվածություն գալ մինչեւ խաղաղության միջոցառման մասնակցել։